Երևանի կենդանաբանական այգում սկսվել են սեզոնի բացման նախապատրաստական աշխատանքները։ Ներկայումս հանրային հատվածում մեր մոտ վերակառուցվում է ամբողջովին սանհանգույցը, շատրվան ջրավազանն է վերակառուցվելու, գովազդային տարրերի հետ կապված խնդիրները լուծվելու է, փոխվելու է, ցուցանակներն են ամբողջովին փոխվելու կենդանիների ներկայացվող եւ ուղեցույցերը, բոլոր ցանկապատերը ներկվելու են։ Մեկնարկած աշխատանքներին զուգահեռ գետաձու ազատավանդակն է վերանորոգվում, որտեղ շատ տարիների ընթացքում քայքայված էր։ Ավելի հաճելի կլինի, կարևորը իրան չվնասի։ Նախատեսում ենք թռչունների այս վանդակի հատակը ամբողջովին վերանորոգենք, որովհետև քայքայված է, երկար տարիներ ոչ մի աշխատանք չի կատարվել։ Փայտային տախտակամածները հղկվելու են, ներկվելու են, ինչպես նաև այգու ամբողջ նստարանները և աղբամանները նույնպես նախատեսվում է հղկել, ներկել։ Ազնվացեղ եղջերուներ ենք նախատեսում փղից ներքևի հատվածում բերենք։ Կենդանաբանական այգում հիմնականում բոլոր մեքենաները, որոնք օգտագործվում են, էլեկտրական են, նախատեսում ենք էլեկտրական ավտոներով փոխարինել մեր ավտոպարկը։